Միայն այս գործոնով պայմանավորված, բացառապես այս գործոնով պայմանավորված չկա նման գործոնային վերլուծություն, եւ արդյոք դրանք համարժեք են, ավել են կամ պակաս են վերադարձվող եկամտային հարկի գումարներից։ Ինչ խոսք, փորձեր արվել են տարբեր կողմերի կողմից, ներկայացվել են կառավարության քննարկմանը, կառավարությունը ուսումնասիրել, գնահատել է, բայց կառավարությունը սրանից զատ, այսինքն այս եկամուտ ծախս պարզ համադրությունից զատ, ունի նաև մեկ այլ խնդիր, եկամուտների վերաբաշխման մոդելի խնդիր, որպեսզի չստացվի այնպես, որ երկրում կա մի հատ հանրային բարիք, դրանից օգտվում են միայն միջին և բարձր եկամուտ ունեցողները, սա է խնդիրը։ Եթե թույլ կտաք, ես երկրորդ հարցը հիմա բաց թողնեմ, որտեվ երրորդը սրա հետ է կապված, հետո կվերադառնամ երկրորդին։ Դուք երրորդով մոտեցաք այն կետին, որ ռեգրեսիվությունը հետևանք է համահարթ եկամտային հարկ ունենալու ու հիմա բողոքում ենք, մենք չենք բողոքում, մենք արձանագրել ենք խնդիրը ու լուծումներ ենք տալիս, այսինքն միտքն այն է, որ ունենալով համահարթ եկամտային հարկի մոդել անգամ, որի հիմնավորումները բազմաթիվ առիթներով են ներկայացվել, ունենալով համահարթ եկամտային հարկի մոդել, հնարավոր է լուծել այս վերաբաշխման հետ կապված խնդիրը, իսկ վերաբաշխման հետ կապված խնդիրը արդեն առիթ եղավ ասելու, հիմնականում պայմանավորված է շահառուների եկամտային բարձր խմբերին դասվելու հանգամանքով։ Վերջնաժամկետներն ընտրվել են այն տրամաբանությամբ, որ ունենանք մոտավոր այն էֆեկտը, որ ունեցել ենք Երևան քաղաքում, այսինքն որ կառուցապատողներն ու գնորդները որոշումների կայացումը ժամանակի մեջ առաջ են բերում, և կառուցապատողներն իրենք են խոստովանում, որ այս մեր փոփոխություններից հետո, եթե անգամ ունեին ոչ այնքան հարմարավետ բնակարաններ, ոչ այնքան հարմարավետ դիրքում կամ հարկում, բոլորը կարողացել են օտարել, որովհետև վարքագծային փոփոխություն է կատարվել, և մենք փորձում ենք այդ էֆեկտը կարճ ժամկետում ստանալ նաև մարզերում, և եթե այդ ժամկետները լինեն շատ երկար, այդ էֆեկտը չենք ստանա, սա մեկ, և երկրորդը ընտրված ժամանակահատվածները 3-5 տարի, դրանք են ժամանակահատվածները, որոնք գործնականում ավելի երկար են, քան որևէ կառուցապատման ներդրումային ծրագիր սկսելու և վաճառքների միջև ընկած ժամանակահատվածը, այն ընկալմամբ, որ վաճառքները հիմնականում կատարվում են անգամ նախապատրաստական փուլից սկսած։ Իհարկե մարզերում կարող է մի քիչ ավելի դանդաղ լինեն վաճառքները, բայց այդուհանդերձ մեր գնահատմամբ ընտրված ժամանակահատվածը բավարար է։